Ժողովուրդ, եկեք այսօր խոսենք Yandex-ի ամենավտանգավոր ու ստոր ծուղակի մասին, որը կոչվում է շղթայական պատվերներ կամ շղթայով ավտոպրիոմ։ Ուրեմն պատկերացրեք վիճակը, դուք ղեկին եք, մտնում եք բարդ ու վտանգավոր խաչմերուկ կամ արդեն հասել եք տեղ ու կլիենտի հետ մանր եք հաշվում։ Ու հենց այդ ամենալարված վայրկյանին էկրանին պայթում է նոր պատվեր։ Ծրագիրը քեզ տալիս է ընդամենը մի քանի վայրկյան։ Դու ֆիզիկապես ժամանակ չունես նայելու, էդ ուր ա, ինչ գին ա, քեզ ձեռ տալիս ա։ Կազմակերպությունը դիտավորյալ գցում է այդ պատվերը ամենաանհարմար պահին, որ դու շեղված ժամանակ կուրորեն պատահական էկրանին կպնելով ընդունես այդ վնասով գործը, կամ էլ չհասցնես սեղմել ու զրկվես ակտիվությունից։ Ախպեր ջան, ես քաղաքում ավտո եմ քշում, ոչ թե համակարգչային խաղ եմ խաղում, որ վայրկյանի տակ կնոպկա սեղմելու ռեակցիա տամ։ Սա ճանապարհային անվտանգության ուղիղ խախտում ա, իրենք վտանգի տակ են դնում վարորդի կյանքն ու ուրիշների մեքենաները, մենակ թե իրենց անշահավետ պատվերները զոռով խցկեն մեր գրպանը։ Տղեկ ջան, քանի՞ հոգի ա խաչմերուկի կենտրոնում կամ փող հաշվելու պահին զոռով կերել էժան պատվեր, որովհետև ագրեգատորը շանտաժ ա արել։ Գրեք քոմենթներում էս պաշտոնական տեռորի մասին։